Այյուցուն ախպերյուցուն շատ բարևցս, դե միշտ լավ պիտի իրիք։ Հայոցն ախպերություն, պաշտի լայվ 25-նա, Իշխանաձորից Բերձորի շրջանը։ Մեր պաշտի լայվ 25-ի սոր տոնականա, որտև 27-րդ տարեդարձնա, Բերձորի ազատագրմացա, ամբոչ հայության տոննա, մեր բոլորիս տոննա, մեր բոլորիս հաղթանակա, ուղող բոլորս միասին պիտի էս տոն օրը նշին, ազատ հայրենի կուսակության նախաձեռնության, ասես թե լավ միջոցառումա կատարվում Իշխանաձորում, ասես թե ժողովրդի եկալը ադխատանին մի լավ պարկյան, ուրխանամ, որտեպ իրոք սա մեծ տոնա, մեծ ուրախությունա բոլոր մեր հայերին, կինակ մուկր մի պատարն աշտանք, հունցա հինչ հակատարվով, ծզնա աշտանք, կեցին։ Բարև ձեզ, որտեղից եք եկել, որտեղ եք բնակվում։ Քաշաթաղի շրջանի Միրիկ համայնքում։ Միրիկ համայնքում եք աշխատում։ Այո։ Եկել եք այս միջոցառմանը, դա սաղ հայության տոննա, միշտ էի ասում եմ, այս սաղ հայությունն էլ նայում է, ինչ կմաղթեք, ինչ կասեք իրանց բոլորին։ Նախ շնորհավոր եմ բոլորիս, քաշաթաղցիներիս եւ համայն հայությանը, Բերձորի ազատագրման 27-ամյակի կապակցությամբ։ Անամբ երկինք լինի այսքան մանուկները ստեղծված, մեծացած, արդեն 26-27 տարի է։ Ինչքան երիտասարդներ եւ մանուկներ են ծնվում, ավելի բազմանան, շենացնեն այս հողերը եւ ինչի համար որ զոհվել են մեր ընկերները, թող ապարդյուն չլինի այդ զոհերը։ Շտղանը եկավ։ Երիցվան համայնից։ Եվ ինչ կմաղթիք մեր բոլոր հայությանը այս տոնի մասին, որտեղ սա բոլոր հայության տոննա, չէ՞, 27-րդ տարեդարձ ազատագրման Բերձոր։ Միայն հաղթանակներ, ոչ պատերազմ։ Շատ լավ կնի, դուք։ Խաղաղություն միանշանակ։ Բոլորին խաղաղություն, մեր զինվորին էլ լավ ծառայություն։ Հալա մարդիկ սե կյամըն հանցումի լավ ատխատանին, բենանին, ուրխանան, որտես այսկականց բոլորիս ուրախությունն ապիտի, սեստի ուրախություն ավանցկցին, կեցին։ Ասան պատար մեր խոխորսներ խուսցինիք, լատստան խոխերքը գիտումը սոր, ինչ բարև ձեզ խոխերք։ Բարև ձեզ։ Համավա այդ պենը, պեն բակը։ Սոր գիտումը դե մծը տու ուս միջողներին, կեզ ասիմ, գիտես է սոր ինչ հորա, ինչ տոնա։ Բերձորի ազատագրման հերը։ Որ երորդ տարի դարսնա։ 7-րդ։ 27-րդ։ Մալացի, լավա, ուր խնանըք մի լավ պարըկյալու։ Այո։ Միշտ հայ ազգը պիտի հաղթե, չէ։ Այո։ Ջա, հատետի ատեմը խոխերքն էլ են գիտում, տա այդի պիտի ստի միջոցառումն է, շուշուտին է հանցու մեր դաժը խոխերքն էլ միշտ հիշին, պատմությունը շարունակի, կեցի։ Բարև ձեզ, բարև ձեզ, դե գիտում վեր դուք էլ եք լրագրող, սոր եկալը գործավ, թա պրոստա այս տոնու միասին շիկ։ Այսօր ես եկել եմ աշխատանքով, եղել եմ Բերձորում, մասնակցել եմ Բերձորի ազատագրման 27-րդ տարեդարձի նվիրված միջոցառումներին։ Իսկ ընդհանրապես ինչ է կարծում, այսպիսի տոններ, այսպիսի, որպեսզի մեր սերունդներն էլ հիշեն,
չմոռանան, պատմության մեջ մնա մեր հաղթանակները, շատ կարևոր է։ Իհարկե կարևոր է, մենք որպես ներկայացրնդի ներկայացուցիչներ պարտավոր ենք իմանալ մեր պատմությունը, պարտավոր ենք հիշել այն մարտիրոսված նահատակներին, ովքեր իրենց արյան գնով ձեռք են բերել այս հաղթանակը, եւ մենք ապրում ենք խաղաղ անվտանգ Արցախում։ Խաղիր, շատ շնորհակալ ենք։ Դե մի հատ ասենք միասին՝ եկիք Արցախ։ Եկիք Արցախ։ Եկիք Իշխանաձոր։ Եկիք Իշխանաձոր։ Ջան։ Հայցուն ախպերություն, ասես դի պաշտի լայվ 25 Իշխանաձորից, դուսն ասած փիսսել ասկսալ պահի տակ այն կոնցերտի մեր միջոցառման այս վերկազմակերպալոն վախտը բաստա խնգալ չէ, ժողով համպարը եկալ, ուխացալոն, համիչեմ ինձ ուխանումուն, անընդի խարաված ընպիժենը մողջին, հեպ մոնանում ժողով համեղը թորին տակավում, մեր խոխերքը պարը եկալ, ոտ է սա մեր բոլորիս հաղթանակնա, թորը պիտի մզխնգարել։ Դե հասկանալի է, պատարտ տեխնիկի առումն է կատա, այդի հնարավոր շիրա շատ ավելի երկան ծնահաշտանք, բայց դա ոչինչ, կարևորը մեր հաղթանակն է, միշտ հաղթանակած երկրմապի, ու հաղթանակն է պիտի միշտ շարունակվի, լողջի տաբնի մատը մանում, ցլավատը մանում հայություն ախպերություն, եկիք Արցախ, եկիք Իշխանաձոր, մինակ հաղթանակն է։